think about it. Այդ քիչանելը ես միշտ բան եմ կլիենտներին այդ հարցի պատասխանը տալիս եմ։ Օրինակ իմ փորձի մեջ բիզնես խորհրդատվության մեկի մարքեթինգի կլիենտների մեծ ամասնությունը շատ վախում են ինչ-որ մի բան նոր սկսելուց, որը կարա բերի անհաջողության, ֆեյլի։ Ասում են, կարա չստացվի։ Դրա ամենապարզ պատասխանը, բայց կարա ստացվի։ Ու մյուս վախը, որ չստացվի, իրաց ոնց կընթունեն մարդիկ։ Ու ես իրաց բացատրում եմ, ժողովրդ մարդկանց մեծ ամասնությունը ձեր չստացվելու մասին չի իմանալ, որովհետև չի ստացվի ու չի հիշելու, բայց երբ որ ձեր մոտ ստացվի, սաքսեսը լինի, դուք ինչ-որ մի կետի հասնեք, մարդիկ դրա մասին կհիշեն, կիմանան։ Չստացվելու մասին մենք չենք խոսում, դրա մասին գրքեր չի ել գրվում, որ գիտեք ինչ, օրինակ Սթիվ Ջոբսի մոտ Pixar-ի առաջի կոպիտ ասած մի քանի տարին իր մոտ չէր ստացվում, ոչ մեկ դրա մասին չի խոսում, բայց բոլորը խոսում են, թվում է նաև պետք է այդ գրքերի մասին է խոսել, օրինակ ես ասում եմ, ես հիշում եմ մի ժամանակ այդ արշավը, այդ դասախոսի CV-ն լավ հիշում եմ։ Հիմա եթե այդ գայ քոեն հարցին, ոնց էս արած գնում ոքսով։ Ասենք չգիտեմ, շատ ու շատ բայեր իմ կյանքում այնպես չի ստացել, ոնց որ ես եմ ուզում։ Երբ որ ես ֆլեքսից հետո եկել, ես ուզում եմ ավելի քան միջազգային հարաբերություններ, իրավաբանական բաներ ստեղծել։ Մամասը պատմությանս դասատուն էր, ասես դու այդ 4-ը գիրքը լավ չգիտես, դու չես կարա պատմության գրությունը։ Ու պրոստը ինքը շատ անկես կունեն, ասես տես դիկի։ Ատենտես ասենք որոշեցի որ լեզուները ուզում սովորեմ, այդ ժամանակ մարկես էի կարդում, ասի դու իսպաներենը բավական լավ կլինի, գնացի իսպաներենը դրեցի ռոմանոյի, բայց ասենք դրանից ես քաղաքագիտության կամ միջազգային հարաբերությունների նկատմամբ իմ հետաքրքրությունը երբեք չի նվազել։ Ես դիվանագիտական դպրոցում էի սովորում, երբ որ Օքսֆորդից առաջարկ եկա, որ դա մեծ ընդրկությունների կյանքում, ես ուզում գնամ Օքսֆորդում սովորել, թե շարունակեմ դիվանագիտ դառնալս։ Սենց խնդիրներ են եղել, ու շատ ու շատ անգամ ֆեյլերներ են եղել, ու շատ անգամ չի ստացվել ինչ-որ բան, ու շատ, բայց մի ֆունդամենտ, ես ունեմ application-ը, չգիտեմ, Չիկագոյի համալսարան էի դիմել մի ժամանակ, որտեղ ուզում էի, իրոք ուզում էի իսպանագիտությամբ խորանալ, այնտեղ շատ լավ դպրոց կա։ Բայց չէ, այդ չեղավ, չեղավ, մի հատ հետ քայլես անում, մի հատ նայում ես, իսկ ինչ ա լինում, որոնք են ստացվում, ու սկսում ես դրա մեջ խորանալ։ Հիմա օրինակ ինձ ավելի շատ քաղաքական փիլիսոփայությունն է հետաքրքրում, այդ ասես ասած տարբեր փիլիսոփաները, իրանց մտածողությունը, դպրոցները եւ այլն, քան հենց բուն քաղաքագիտությունը։ Հիմա դրա կիրառական ոչ մի նշանակություն չկա փիլիսոփայության, political philosophy ասացի, բայց ինքը ինձ շատ ավելի գերող է, ու ես այդ դրան նկատմամբ կարամ ռեսուրսներ դիտ ու ոչ ժամանակ ունեմ, ոչ մի հոդված քաշվում, կարթում կամ ինչ-որ դիս պատվում կամ կարթում։ Ես հենց չգիտեմ դրա իրական որևէ նշանակություն, բայց ես գիտեմ, որ եթե դա ես լավ իմանամ, կարող է դրա իրականը գտնել։ Ու այդ որը ասացիր Սթիվ Ջոբսի հայտի Սթենֆորդի խոսքերը հիշեցի, ասում եմ, եթե ես համալսարանից դուրս չմնայի ու չհետաքրքրվեի տոպոգրաֆիով, կարող այսօր համակարգիչներում այդ սիրուն ֆոնտերը չլներ, ու այդ ասում եմ դու կյանքի ընթացքում այդ կետերը կարաս կպցնես մենակ հետ նայելով, այդ հա ինչ որ մի օր այդ կետերը կպնելու են, այսինքն այսօր այդ ֆիլոսոփայության մասին գրքերը որ դու կարդում ես, դու չես կարող ասես ապագա ինքը քեզ ոնց կկպնի ինչ որ կետեր, դու դա կարաս ասես, երբ որ հետ նայես։ Դες հիմա օրինակը դու շատ լավ վերեցիր, մաման ասեց այդ գրքերը դու լավ չես դիրապետում, օրիգինալ ռոմանո կոպիտ ասած կամ դու գնացիր ռոմանո, բայց այդ հետաքրությունը քո մեջ մնաց, ու ինչ որ ապագայում այդ կետերը հատվեցին, ու հիմա դու հետ ես նայում, հասկանում ես այդ որոշումների կայացումը ինչ լավ բանի ա բերել կոպիտ ասացի։ Բայց նաև շատ կարևոր է, որ դու ունենաս այդ հետելա պետք մարդու սովորածն էլի, որ մարդը նաև հասկանա, որ ոչ մի բանը վերջնական չի։ Այսի ամենադժվար հասկանալու բանն է, ոչ հաջողությունը, ոչ անհաջողությունը։ Իրականում պետք է process-ի նկատմամբ զգոնել, ունենալ ընկերներ, որոնք քեզ աջակցում են, ունենալ home base։ Ես հիշում եմ, օրինակ իմ TOEFL-ը Oxford-ի համար որ պիտի պարապեի, այդքան փող չունեի, որ Երևանում պարապեի, որտեղ ապուշկներ էին, ասենք, չգիտեմ, ժամը 6000 դրամ։
Ես զանգեցի դպրոցից դասատուին, Գինա Ակուլյանի, որը այն ժամանակվա ինֆլեքսիա, այսպես ասած, քավորն էր, հա, ասի, կլինի Թոյֆլի գիրքը վերցնեմ, բերեմ, մի 10 օրվա կուրս մշակ ինձ, ես խոսում եմ, ես որ արդեն չգիտեմ, մագիստրատուրա ավարտող երեխա եմ, այդ դեպքում դպրոց, արդեն երեխա չէ, 10 օրվա, հա, ասկան երեխա չէ, այդ բանա չէ, Հայաստանում երեխան երկար է խաղը, ասեցի 10 օրվա կուրս մշակ ինձ, ես գամ կոմոդ պարապը, այսինքն ես թողեցի Երևանը, գնացի այդ արա, այդ բազանա, այնտեղ դե մի անգամից ասեք չգիտեմ, փողոց շատ անում, օրինակ Արարատում, որտեղ դեռ 5000 դրամը շատ ավելի շատ է, քան Երևանում 5000 դրամը, դուքների ուրիշ աշխարհ է գնում, որտեղ որ ես սկսեցի փառալ, ինձ դասատու է, որտեղ իրականում ենք ասել, այդտեղ առանձնապես նոր բաներ չկան, նոր տեխնիկա, որ պետք է սովորեն, որ դու հասկանում ես, որ ասեմ քո այդ ուսուցիչը շատ ավելի լավ կարա սովորացնի, քան այսօր Երևանում, չեմ բացառում, որ լավ են սովորացնում Երևանում, բայց իմ ասած այնն է, որ մարդը պետք է կարողանա իր կյանքում նախքի սոցիալական կապերը լավ պահպանի, այդ շատ կարևոր է, երկրորդ, երբ որ նույնիսկ անհաջողություն է լինում, ինքը դրա մասին կարողանա ռեֆլեքսիանի հասկանա, որտեղ է, ինչ է, ինչ խնդիր է, օրինակ այդ բանի միֆը, ֆայտոնի միֆը, կարճ է նկուն հին աստվածները, բանը այդ հին ունական գիցաբանությունը, նկուն, լավ հիշում է դա, այդ պարտադիր կարդալու բան է դպրոցում, այդ ֆայտոնի միֆը կամ այդ միֆերը Դեդալոսի ու Կարոսի, որ դու կարաս ինձ հելնես ու վառվես ընկնես, այդ իմ համար շատ բան են, ուսուցողական է, դրա այդ մեկը ես չեմ կարծում, որ մարդը չպետի փորձի, մարդը ընտակարակ այնց կարկրած պետի փորձի գնա արևին հասնի, պետք է միշտ մեծ նպատակ դնի, բայց այդ ընկնելու պրոցեսի մեջ եմ ես սովորում, ինչ որ մի ժամանակ ես հասկացա, որ ընկնելու պրոցեսի մեջ ես ավելի շատ բան եմ կարողանում սովորեմ, քան հաջողության, որտեղ հաջողության պրոցեսի մեջ դու շատ անգամ չես տերում այդ էնդորֆինները, բաները շատ է, ասես սվաճնա բանը չես կարող ասես այս սրա պատճառով եղա, նկատել ես, որ մարդիկ միշտ ավելի լավ կարողանում են բացատրեն ինչ ինչ-որ բան չեղավ։ Հա, միանշանակ բիզնես գրականության մեջ դրա մասին իրականում շատ են խոսում, որովհետև օրինակ չեմ հիշում, McKinsey-ներ թե Bain Consulting-ի paper-ներից մեկն է կարդում, բայց հիմա արդեն չեմ հիշի որն էր, կամ Bain-ներ, կամ McKinsey-ն, այդտեղ ինքը խոսում էր նրա մասին, որ բիզնեսների մեծամասնությունը, այն բիզնեսները, որոնք իրանք աշխատել են, իրանց հաջողության գաղտնիքը չգիտեն որն է, իրանք գիտեն, որ իրանք հաջողակ են, գիտեն, որ աճում են, բայց լրիվությամբ չեն հասկանում, որ համակարգի պատճառով, ինչ պրոդուկտի կամ որ թիմի պատճառով է իրանց հաջողությունը, ու իրանք երբ որ սկսում են ուսումնասիրել բիզնեսները, առաջինը փորձում են հասկանան, ինչ որն է պատճառները եղել, որ բիզնեսը ստացվել է, որն է իր սուքսես սթորին, կոպիտ ասած, այդ է մասը, մենք մեր մոդեռն աշխարհ ենք հիմնվել սուքսես սթորիների հրավառության վրա, որ իրապես ասենք failure story ու after story ու դրանից սովորելու մասին քիչ է, էապես ասենք քաղաքանություն ուսումնասիրել ինչու չեղավ, նույն այդ բանի այդ առումով այդ Աճեմոգլու գիրքը շատ լավն է, էլի չի գրում why nations fails, հա, yes, why nations succeeded, that's why nations failed, նեգատիվ բանն արգումենտով ճուս տալի, այսինքն ինչի չեղավ, այնտեղ կա ճեղը, այնտեղ հստակ ասենք անգլիական գաղութների պատմության մեջ ինքը պատմում է success story-ներ, բայց ինքը շեշտը թե չդնի, որտեղ մեսիջը cross անելու համար ինքը ասում է իսպանականները նայ, ու հենց այդ եմ ասում, այսինքն մենք շատ անգամ այդ ռեֆլեքսիան, թե ինչ խնդիր ունենք, ինչպես են կարողանում ես հաղթահարել, կարողանում ենք թե չեն կարողանում, այս որ մի բանը չեղավ ստեղից, ես ինչ եմ սովորում, իմ պարտություններից ես ինչ եմ սովորում, just think about it.